Հանրապետության հենց լավ Snoop Dogg-ից սկսենք, բայց ես կրթական բնույթի հարցեր ունեմ, էլի, վերջո Snoop Dogg-ին կարծես թե փոխարինելու է գալիս Ջենիֆեր Լոպեսը, նախ այս հրավերը ինչով էր պայմանավորված, ոնց ստացվեց, որ Լոպեսը գալիս է Հայաստան և ինչքանով երաշխիք կա, որ Լոպեսի հետ էլ նույնը չի տեղի ունենա, ինչ որ Snoop Dogg-ի պարագայում եղավ ֆինանսական մասով, և պետությունը ինչ մասնակցություն ունի այս ամենի կազմակերպման մեջ։ Այս պահին ես որևէ բան չունեմ այս թեմայով ձեզ ասելու, որովհետև եղել են հայտարարություններ, մնացած ընթացքը ցույց կտա։ Այս թեմայով որևէ մեկնաբանություն այս պահին չունեմ։ Մասնակցություն ունի Ջենիֆեր Լոպեսի համերգի կազմակերպման մեջ։ Ես պարզ պատասխանեցի, որ այս պահին որևէ բան այս թեմայով չունեմ ասելու, երբ որ մենք կունենանք որևէ ասելիք, անպայման կփոխանցենք։ Ներողություն, բայց անորոշ է մնում, տիկին նախարար, կամ պետությունը կազմակերպչական գործընթացին մասնակցություն ունենում է, կամ չի ունենում։ Պետությունը ի սկզբանե կազմակերպչական գործընթացին մասնակցություն չունի։ Մեր քաղաքականությունն է խրախուսել միջազգային աստղերի հյուրախաղերը Հայաստանում, որոնք օգնում են, որպեսզի Հայաստանը այդ առումով դառնա գրավիչ հարթակ և զբոսաշրջային ուղղություն նաև դառնա, և մշակույթի զարգացման ռազմավարության մեջ առանձին ամրագրված է, որ պետությունը աջակցող քաղաքականություն պետք է վարի այդ ուղղությամբ, բայց ինչ վերաբերում է ձեր մատնանշած կոնկրետ դեպքին, ապա ես այս թեմայով որևէ մեկնաբանություն չունեմ և գիտեք, որ նախարարությունը այդպես չի, որ եթե որևէ ծրագիր կամ անելիք ունի, ապա այդ ծրագիրը կամ անելիքը ձևակերպվում է կառավարության որոշման կամ այլ փաստաթղթի տեսքով։ Որևէ նման բան չկա։ Մեկի դեպքը հաշվի առնելով պետությունը հիմա չի ուզում պաշտոնապես հայտարարի, որ մասնակցություն։ Ես այս թեմայով որևէ ասելիք այս պահին չունեմ և եթե որևէ ասելիք կունենանք, ապա պաշտոնապես դա կհայտարարենք։ Նույն հարցը չենք ուզում անդադ կրկնել։ Ես էլ չեմ ուզում նույն պատասխանը կրկնել։ Snoop Dogg-ից հետո ձեր աչքը վախեցած է Ջենիֆեր Լոպեսի մասով չենք Մեր աչքը վախեցած չի ընդհանրապես, եթե խոսում ենք որպես պետական մարմնի քաղաքականություն, մենք շարունակում ենք մեր դիրքորոշումը պահել նույնը և մեր քաղաքականությունը շարունակում է մնալ աջակցող նմանատիպ ծրագրերին, իհարկե։ Աջակցում եք Լոպեսին, որ գա Հայաստան։ Ես շատ պարզ ասացի, որ մենք որևէ մեկնաբանություն այս թեմայով չունենք։ Snoop Dogg-ի գումարները վերադարձել են պետությանը։ Ոչ, այս պահի դրությամբ գումարների վերադարձը տեղի չի ունեցել։ Հա, երբ է տեղի ունենալու։ Ընթացքից ձեզ կտեղեկացնենք, մեզ անընդհատ այս թեմայով հարցումներ են գալիս, վստահաբար ժամանակին կիմանան։ Ինչ-որ քայլեր բայց ձեռնարկվում են, ուզում եմ հասկանալ ինչ ընթացակարգ կա, դուք դիմել եք այդ երգչին կամ իր պրոդյուսերին, ինքը ասել է, հա, կուղարկեմ։ Այս թեմայով ինձ արդեն կոնկրետ հարցեր էիք ուղղել և ես ձեզ պատասխանել էի, որ գրությամբ դիմել ենք, այսինքն գրավոր ուղարկվել է նախարարության պահանջը, հետագա ընթացքը կարծում եմ բոլորի համար տեսանելի և թափանցիկ կլինի։ Տիկին նախարար, վերջին մրցաշարերին